Վանաձորում շուտով կմեկնարկեն լայնածավալ շինարարական աշխատանքներ, Վաչե Մատինյանն է պատմում։ Առաջիկայում Վանաձորում շինարարական բուրուն աշխատանքներ են սկսվելու։ Դպրոցի կառուցում, մանկապարտեզի, տանիքների, կամուրջների և ճանապարհների հիմնանորոգում, քաղաքի կանաչապատ գոտիների ստեղծում, այգիների և պուրակների վերանորոգում և այլն։ Ճանապարհների ներկայիս վիճակի զբաղեցող վարորդների համար ամենահետաքրքրականը քաղաքի փողոցների վերանորոգման աշխատանքներն են, որոնք կմեկնարկեն կես ամսից, վստահեցնում են քաղաքապետարանից։ Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը, խոսելով գրեթե անանցանելի դարձած ավտոճանապարհների մասին, նշեց, որ փոսարացման աշխատանքների հետ միասին մեկնարկելու են տպագրիչների, Ներսիսյան Նրբանցքի, Աղայանից մինչև Սարոյան և ինֆեկցիոն հիվանդանոց ստանող ճանապարհների վերանորոգման աշխատանքները։ Շինարարության թույլտվություններ մի քանի հատ կապված փողոցների հիմնանորոգման և ընթացիկ նորոգման հետ, որը նույնպես շուտով կմեկնարկի իսկ ամբողջ քաղաքի փոսալցման աշխատանքները, մրցույթը արդեն հայտարարված է, մրցույթի ժամկետը լրանալուց հետո կամփոփվեն արդյունքները և ապրիլի կեսերից նաև կսկսվեն փոսալցման աշխատանքները, որովհետև եղանակային պայմանները թույլ չեն տալիս, որ միանգամից սկսեն փոսալցման ու հիմնանորոգման աշխատանքները, ջրի մեջ բնականաբար ասֆալտ չեն լցնի ու շուտով 10-15 օրից արդեն կմեկնարկեն։ Ինչ վերաբերում է քաղաքի մոտ 220 կիլոմետր երկարությամբ ճանապարհների հիմնանորոգմանը, Մամիկոն Ասլանյանը նշեց, որ այս մասով բանակցություններ են տարվում Եվրոպական զարգացման բանկի հետ։ Հիմա մենք ծրագրերը կներկայացնենք, ես նախորդ օրը վարչապետի հետ նաև առանձնազրույց ունեցա, վարչապետին խնդրեցի, որպեսզի կառավարությունը գարանտ, այսպես ասած, լինի, որ մենք կարողանանք Եվրոպական զարգացման բանկից արտոնյալ վարկ վերցնենք և կարողանանք քաղաքում գլոբալ առումով գոնե լուծենք փողոցների շինարարության հարցը։ Շուրջ 100 միլիոն դրամ բյուջեով նախատեսում է վերանորոգել վթարային դարձած Հալաբյան կամուրջը, այն միացնում է քաղաքի կենտրոնական մասը դիմաց և բազում թաղամասերին։ Ներկայումս ծրագիրը նախագծման փուլում է և ֆինանսավորվելու է տրանսպորտի, կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարության կողմից։ Վերակառուցվելու է նաև Տանձուտ գետի վրա գտնվող կամուրջը, որը Լենինգրադյան տնակային ավանը կապում է Լագեր թաղամասի հետ։ Այն կարևոր է հատկապես երեխաների համար, ովքեր հաճախում են գետի մյուս ափին գտնվող դպրոցը, կամուրջի կառուցման ծրագիրը արդեն հաստատված է, այն կլինի 2 ռիշկով և կունենա 2 մետր լայնություն, աշխատանքներն էլ կմեկնարկեն ապրիլին։ Նախագծերը պատրաստ են, շինարարության թույլտվությունները կան, արդեն մրցույթները կհայտարվեն և շինարարությունը կսկսվի։ Ապրիլիս կմեկնարկեն նաև 7-րդ հիմնական դպրոցի կառուցման և 11-րդ մանկապարտեզի հիմնանորոգման աշխատանքները։ Բյուջեն կազմում է համապատասխանաբար 1 միլիարդ 600 միլիոն և 200 միլիոն դրամ։ Աքսել Բակունցի անվան դպրոցը կկառուցվի նախին շենքի տեղում, կունենա 3800 քառակուսի մետր տարածք իր մարզահրապարակով և նախատեսված կլինի 450 աշակերտի համար։ Մանկապարտեզի տարածքն էլ կազմում է 1800 քառակուսի մետր, շենք ամբողջությամբ կհիմնանորոգվի և կբարձրացվի շենքի սեյսմիկ անվտանգության շեմը։ Դպրոցը կառուցվելու է իր նախկին տեղում, որտեղ կառուցված եղել, շատ գեղեցիկ կառույց է, մենք էսքիզները արդեն ունենք, շինարարության թույլտվությունները տրվել են, մրցույթի հետ կապված խնդիր կա, հիմա արդեն ֆինանսավորում կա, կսկսվի շուտով շինարարությունը, 11 մանկապարտեզի շինարարությունն է, շարունակվելու սկսվել էր նախագծահաշվային աշխատանքներ, հիմա արդեն բուն շինարարական աշխատանքները կմեկնարկեն։ Նախատեսված է աշխատանքները իրականացնել նաև քաղաքի բազմաբնական շենքերում։ Հրատապ ծրագրի շրջանակում կվերանորոգվեն նաև Տարոն 3 թաղամասի 50, Իսահակյան 11, Թումանյան 4 և Դեմիրճյան 19 շենքերի տանիքները։ 4 տանիքի վերանորոգում ենք իրականացնելու ծանր վիճակում գտնվող շենքերի, որտեղ իրոք այդ տանիքների վիճակը ահավոր էր, կարողացել ենք առանձնացնենք 3-4 շենքեր, բազմաբնակարան, դրանց տանիքներն ենք հիմնանորոգում անելու։ Խոսելով քաղաքի կանաչապատ գոտիների, այգիների ու պուրակների անմխիթար վիճակից, Մամիկոն Ասլանյանը նշեց, որ աշխատանքներն իրականացում դրանք բարեկարգելու և ժամանցի ու հանգստի համար համապատասխան վայր դարձնելու ուղղությամբ։ Ներկայումս արդեն հաստատվել է մոր և մանկան այգու կառուցման ծրագիրը, որի համար կծախսվի մոտ 26 միլիոն դրամ։ Մարզպետարանի շենքի հետևի այգին ամբողջությամբ կվերանորոգվի, կտեղադրվեն լուսավորության համակարգեր, ինչպես նաև երեխաների ժամանցի համար նախատեսված խաղասարքեր։ Բանակցություններ են տարվում Վանաձորի Սայդնովայի անվան քաղաքային այգին բարեկարգելու ուղղությամբ, իսկ Մշակույթի պալատի հարևանությամբ կառուցվող Թումո կենտրոնի բարերարները կֆինանսավորեն հարակից այգու բարեկարգման աշխատանքները։ Քաղաքի բոլոր կանաչապատ գոտիները և
հանրային հանգստի գոտիներն ու այգիները մտցրել ենք մեր հնգամյա զարգացման ծրագրի մեջ և քայլ առ քայլ բոլորը աշխատելու ենք 5 տարվա ընթացքում նորոգենք, բերենք բարետես տեսքի, որ քաղաքը ստանա իր վերջնական գեղեցիկ տեսքը, որը որ ունեցել է գոնե մինչև 80-ական թվականների վերջը։ Քաղաքի բարեկարգման ծրագրերը այսքանով չեն սահմանափակվում, հավելեց Մամիկոն Ասլանյանը, վերջինիս խոսքով քայլ առ քայլ առաջ են գնում դեպի ավելի գեղեցիկ և բարեկարգ Վանաձոր։ Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Շարունակվում է Տրոյա կրեդոյի կանանց բացառիկ միամսյակը, լսում ենք օրվա շնորհավորանքը և ծանոթանում գեղեցիկ սեռի օրվա ներկայացուցիչ կյանքին ու կենսագրությանը։ Գեղեցիկ սեռի հարգելի ներկայացուցիչներ, ջերմորեն շնորհավորում եմ կանանց տոների կապակցությամբ։ Հայկանակ երբեք չկորցնելով իրենց դիմագիծը մշտապես եղել են տղամարդկանց կողքին և արել ամեն բան հայ ավանդական ընտանիքի կայացման և զարգացման համար։ Այսօր էլ մեր մայրերն ու քույրերը իրենց անգնահատելի դերն ունեն բոլոր ոլորտներում և որ ամենակարևորն է շարունակում են դաստիարակել պիտանի սերունդներ մեր հասարակության համար։ Հայ մայրերի աղոթքների շնորհիվ է նաև մեր երկիրը կայուն և եթե խատարվում է վաստակած խաղաղությունը, ապա մեր տղաները կարողանում են գլուխ հանել ստեղծված իրավիճակից։ Սիրելի կանայք և աղջիկներ, մեր երկրին մաղթում եմ խաղաղություն, իսկ ձեզ սեր և համբերություն։ Եղեք առողջ և երջանիկ, շրջապատված սիրելի և ձեզ գնահատող մարդկանցով։ Եվս մեկ անգամ շնորհավոր կանանց միամսյակ։ Հարգանքներով Արմեն Սարոյան։ Մարզպետարանի ստորաբաժանումների միակ կին ղեկավար Հասմիկ Մկրտչյանը, ով արդեն 20 տարի աշխատում է այս կառույցում, աշխատանքային գործունեությունը սկսել է Վանաձորի ավտոգեն M գործարանում, բայց դա կարճ է տևել, հետո մարզպետարան ու մինչև որս։ Աշխարի մի շարք երկրներում վերապատրաստումներ և ուսուցումներ, հասարակական, քաղաքական գործունեության կազմակերպիչի կոչում և այլն։ Հասմիկ Մկրտչյանը ներկայումս զբաղեցնում է մարզպետարանի զարգացման ծրագրերի և վերլուծության բաժնի պետի պաշտոնը։ Խոստովանում եմ մեծ պատասխանատվություն է, բայց այդպես է եղել առաջին օրը, այդպես է և հիմա։ Գեղեցիկ սեռի ներկայացուցիչ լինելն էլ երբեք գործին չի խանգարում, չի էլ օգնում, ասում է Մկրտչյանը, աշխատանքում կարևորը բարեխղճությունն է։ Մուտքը արդեն այս հիմնարկում պատասխանատվությամբ է սկսվել, հիմա քանի գնում պատասխանատվությունը մեծանում է, կարծում եմ ցանկացած մարդ, դա կլինիկին թե տղամարդ, պատասխանատվությունից երբեք չպետք է խուսափի, հակառակն, եթե կան որոշ խնդիրներ, որ դրված են քո վրա, բարյացակամորեն և պատասխանատվությամբ պետք է վերաբերվես, կարծում եմ, որ բարեխղճությունը և պատասխանատվությունը բարձրացնում է ուղղակի զբաղեցրած և պաշտոն և ցանկացած դեր մարդու կյանքում։ Ցանկության դեպքում ամեն ինչ հնարավոր է, պետք է աշխատել, պետք է սովորել այն մարդկանցից, ովքեր գիտեն ավելին, պետք է ուսումնասիրել հաջողված փորձերը, Հասմիկ Մկրտչյանի սկզբունքներն են, իսկ ճանապարհին դժվարությունների շատ է հանդիպել, ամենաանսպասելին այն է եղել, որ տղամարդիկ են նախանձի դրսևորումներով աչքի ընկել, բայց ամեն ինչ անցնում է, ժամանակն ու փորձը ստիպում են համարժեք և որ ամենակարևորն է ճիշտ արձագանքել ցանկացած դրսևորման ու զարգացման։ Բայց քանիցս նշել ենք, նախագծի նպատակն է օրվա հերոսուհուն բացահայտել ոչ թե աշխատանքում, այլ այն անկյունում, որը սովորաբար փակ է մնում բոլորի համար։ Հասմիկ Մկրտչյանը բացառություն չէ, բայց և այն բացառիկներից է, ով կարողացել է լիարժեքորեն դրսևորվել աշխատանքում, ձեռք բերել ուժեղի համբավ ու բոլորից թաքցրել բոլոր թուլությունները։ Չգիտեմ, երևի թե թաքցրել եմ թուլությունները, որևէ մեկը հաստատ չի գիտի դրա մասին։ Зачем вам это знать, о чем мои печали? Зачем вам это знать, зачем вам это знать, что я не сплю все ночи? Зачем вам это знать, зачем вам это знать? Что я люблю вас очень. Зачем вам это знать? Зачем вам это знать? Что я люблю вас очень. Зачем вам это знать? Зачем вам это знать? Пусть остается тайной.
Ինչևէ, Հասմիկ Մկրտչյանին բացահայտել հաջողվեց, նրա ամենամեծ թուլությունը ընտանիքն է, աշխարհում ամենաշատը մայրիկին է սիրում։ Կինը իր և քրոջ համար մշտապես եղել է լավագույն օրինակ։ Այսօր էլ նա շարունակում է աշխատել, ասում է Մկրտչյանը։ Մայրիկը շարունակում է հոգատարությամբ ու սիրով լցնել երեխաների կյանքը։ Հիմա հնարավորություն սիրելի մայրիկին շնորհավորելու կանանց տոների կապակցությամբ։ Ես մայրիկիս ուզում եմ առաջի հերթին առողջություն։ Անպակաս մեր տնից, մեր ընտանիքից, իմ կողքից, քրոջս կողքից, ուզում եմ, որ ինքը լինի մեզ հետ միշտ։ Հետո Հասմիկ Մկրտչյանը շնորհավորում է նաև հայ կանանց և աղջիկներին, մաղթելով երջանկություն, սեր, առողջություն ու մայրանալու բերքրանք։ Ապա ընդունում է իրեն ուղված շնորհավորանքներն ու բարեմաղթանքները Դիաննա Մարտիրոսյանի կողմից, նախաձեռնությամբ Տրոյա Կրեդո գովազդային գործակալության, աջակցությամբ Ֆորտունա հեռուստաընկերության ու Լոռու մարզպետարանի, իսկ քաղաքական արդյունքում Հասմիկ Մկրտչյանին բաժին է հասնում Պալմա ռեստորանի տրամադրած նվերը, անսահմանափակ կտրոն 4 անձի համար։ Չէի սպասում, որ այդ 30-ի մեջ ես եմ ընտրված, որովհետև մեր մարզում իրականում շատ արժանիք կան, որոնց պետք է ուղղակի բացահայտել և ցույց տալ նրանց արժանիքները։ Դուք այդ ցանկում եք։ Այսպիսով ավարտված է կանանց միամսյակի 16-րդ օրը, առջևում է ևս 14 օր ու նույնքան անակնկալ։ Յուրօրինակ տեսականի անմեռանալի հանդիպման համար Գագոր Յուրօրինակ տեսականի անմեռանալի հանդիպման համար Գագոր Վանաձորում անցեկացվել ասմունքի մանկապատանեկան փառատոնի եզրափակիչ փուլը։ Փառատոնի արդյունքների մասին իմացեք առաջարկվող տեսանյութից։ Վանաձորում կայացավ հայ պոեզիայի և ասմունքի համակաղակային մանկապատանեկան փառատոնի եզրափակիչ փուլը։ Փառատոնն ավանդական բնույթ ունի և այս տարի անցեկացվում 24-րդ անգամ։ Միջոցառումն ամեն տարի կազմակերպվում է Վանաձորի քաղաքապետարանի խնամակալության և հոգաբարձության հանձնաժողովի կողմից և նպատակ ունի ոչ միայն հայտնաբերել շնորհալի երեխաների, այլ նաև նպաստել կյանքի դժվարին իրավիճակներում հայտնված ընտանիքների երեխաների սոցիալականացմանն ու գեղագիտական դաստիարակությանը, նրանց մեջ ձևավորելով բարձր արժե համակարգ։ Կյանքի դժվարին իրավիճակ ասելով հասկանում ենք նյութապես անապահով, ծնողազուրկ, սահմանափակ կարողություններով, վարքագծի շեղումներ ունեցող, ոստիկանության հետ խնդիրներ ունեցող և նմանատիպ այլ երեխաների, ում սոցիալականացումը ինչ-ինչ պատճառներով խաթարվել է և փորձում ենք ընթացքում հայտնաբերել նման երեխաներին և նրանց հետ համապատասխան աշխատանքներ տանել։ Որ ես նորից երազանքի շքերթ գաղտնարանը նորից բանամ, ծիածաններ, գույններ հանեմագին, քեզ զարդարեմ ու լուրս կանչանամ, որ քեզ հանեմ լուսե մի բարձունքի ու կերպարանքը քորույսով ծողեմ, բաքրության մեջ վջիտ իմ արձունքի ամբողջքո հասակը արտացոլեմ։ Եվ որ հետո բերեմ քեզ վարշ, իբրև իմ իսկ ձեռքով կերտված բագի, ես հաշտեի ամին։ Ինչու եկար ինձ մատնելու այս հին տարապանքին։ Փառատոնի հիմնադիր և ղեկավար Լեռնուհի Գևորգյանի խոսքով երեխաների փառատոններին մասնակցությունն օգնում է լուծել մի շարք խնդիրներ, այդ թվում հաղթահարել հոգեբանական բարդությունները և ոչ միայն։ Ծրագրային նյութով իր ֆորմատով փառատոնը տարբերվում է մշակութային շատ միջոցառումներից են առումով, որ այստեղ հաղթող պարտվող չկա, այստեղ երեխաները իրենց
կատարներին համապատասխան արժանանում են գնահատականի եւ գնահատական էլ համապատասխան արժանանում են պատվոգրերի։ Փառատոնի նախորդ երկու փուլերը կայացել են 2016-ի աշնան եւ ձմռան ամիսներին։ Առաջին փուլին մասնակցել է 300-ից 400 աշակերտ, որոնցից երկրորդ փուլը անցել 200-ը։ Եզրափակչում հանդես եկած եւ ժյուրիի կողմից 10 միավոր ստացած 18-ը ստացան գերազանց, իսկ պակաս միավորներ ստացած մյուս մասնակիցները լավագույն մասնակցության պատվոգրեր։ Հայ պոեզիայի եւ ասմունքի համակարգային մանկապատանեկան 25-րդ փառատոնը կանցկացվի այս տարվա աշնանը։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը եւ Եվա Դենտ ստոմատոլոգիական կլինիկան։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում մարտի 24-ից 27-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, քամին հարավարևմտյան շրջաններում մինչեւ 8 մետր վարկյան արագությամբ կլինի, օդի ջերմաստիճանն աստիճանաբար կբարձրանա 5-ից 6 աստիճանով։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 4 աստիճան ցուրտ ցերեկը մինչեւ 8 աստիճան տաքություն, ջերմաստիճանն այստեղ կբարձրանա եւս 2 աստիճանով, առանց տեղումների եղանակ է կանխատեսվում։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 1 աստիճան տաքություն, այստեղ սնդիկի սյունն առավոտյան ժամանին կգրանցի 12 աստիճան տաք։ Սպիտակում գիշերը սպասվում է 6 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 9 աստիճան տաքություն, բացարձակ հարևային ջերմ եղանակ է կանխատեսվում։ Ստեփանավանում գիշերը սպասվում է 1 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 11 աստիճան տաքություն, օրվա ընթացքում սպասվում է ամպամածություն։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 1 աստիճան ցուրտ, սնդիկի սյունն առավոտյան ժամանին կգրանցի 12 աստիճան տաքություն։ Վանաձորում արևային եղանակը կջերմացնի բոլորիս։ Երևանում մարտի 24-ից 27-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, գիշերն այստեղ կանխատեսվում է 1 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 13 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Դժվարանցանելի է Սոտ-Քարվաճար ավտոճանապարհը, M2 ավտոճանապարհի Գորիս-Սիսիան հատվածում եւ Քաջարան քաղաքում տեղում է թույլ ձյուն։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։